Doğru gibi bak. Bari bak bir can. La ves. La bun ger can du bun ses. Gel opşim yamit kapa, baş da bir kapan kapan. İnşanın kavang. Hele bas matin sar sıra uzmam kavam sen şen geres. Dete çes uzun karan karan cüten kavak beres. Kavang kavang. Şey met har sıra ak beres. Xosum eşap bu mejo ortad. Baş da la vura kekiles. Miyamit miyamit erab tetet. Çey engeles. Opşim Bana iyi uzun bana. Engel açısa iyi uzun. Kıpey. Ha anunat von sanger can. Rafa ah beres. Ha urakım Rafa can. Urakım ah beres can. Naman ah beres. İko can. Naman ah beres. Urdu tağayız. Engel sayrı ben sağ terenel aparatuna. Mörne mağana. Bir zeytun el. Amasi bel. Vapşım. Ben sağırı. Ha bas vord esem ve mec açıl. Giro bakan em sanve. Bet sayrı ben em mec açıl. Ah beres. Hemi Hayastan es. Ha ah beres. Sayrı ben em mec. Ցավը տանը։ Մենք իրարսկի չենք Ռաստովը TikTok-ի մեջ։ Չէ, բրատոս։ Դա ցավը տանեմ։ Դա տենամ ստեղ ինչ են գրել։ Ինչ են գրել, ապեք հես։ Տեվի։ Հան։ Ահա TikTok-ին։ Հա հասելի ամերն է մարավիտ։ Ինչ են գրել։ Ախպեր TikTok-ն գողական տղայա։ Ասա ապե տենց բաներ չխոսան, ես գողական տղա չեմ, հավայ պրաբակացիաներ չանեն։ Ասատել տենց անուններ ոչ թող գրեն, ոչ է խոսան։ Ես չեմ իմանում ովա։ Մի ապե ջան, այտենց բաները դա մի խոսացեք։ Մենք այդ կյանքը շատ սիրում հարգում ենք, բայց մենք այդ կյանքը ապրում ենք, բայց մենք այդ մարդը չենք։ Ինչ են։ Էդի ուրիշ բանա մարդիկ այդ կյանքը սիրում ապրում են, հարգում են, ապրում են, քան որ այդ մարդն են, էլի։ Իրանք չեն հասկանում ինչ են գրում։ Գողական տղեն ուրիշ է, բայց գողական կյանքը որ սիրում հարգում ապրում են, դա ուրիշ հասկացողություն է։ Ինչ խոսք ասեմ Ուկրաինայից, հավը տանը, պրիվետ օքսիջեն։ Ում հետ ես ուզում կապնվես, ախպերես։ Աունս Ռաֆոյա, մերնեմ արևիտ։ Ha. Ha, Kurik can. Լուսի։ Ինչ ախպեր ես։ Երևանից ես։ Ha, ես Պրոշան Սոխոզ եմ ծնվել, մեծացել, հիմի Մասիս եմ ապրում, ընկեր ջան։ Բարձ ախպեր ես։ Ա, ցավը տանը։ Կուրիկ ջան, եղավ, դու պրոստը Լուսինեին ասա, որ թող տենց բաներ չանի, գբռնենք առանց հավազակող սրսկելու։ Էդ ինչ ես ասում, մերնեմ արևիտ, էդ ինչ ես խոսում։ Էդ ինչ են գրեմ ապեր հետև, ում վրով են գրեմ։ Գիտեմ են գրեմ ինչքան։ Թռած դեմ։ Ին վրով են բալտատլնեմ։ Չէ, չէ, ախպեն։ Բարև ձեզ, բարև։ Մերսի, նվերների մար մերսի, ժողովուրդ ջան։ Մերսի ախպերս։ Մերսի դարձ։ Ախպերս, մերնեմ արևիտ։ Գնացեք, դուք էլ ասեք այդ մարդուն, կարող է ջոգել եք վերև, ոչ չի կեմ ձեր համար։ Բալտատեն ըլնեմ, հա։ Հա, էլի ինգերես դուք։ Բայց չորնի եմ քսում։ Կողի չորնի, որպես բոզի կողի չորնի, կունեմ դրանց բոզ բերանը։ Ուզում են լցենք մորպսներին մի հատ։ Լավ տղեմ, ոս կարա վիրտուալ անիմաստ խոսա։ Հաճելի է։ Հաուրա տաբիժնիկ ունենք, ընկեր ջան, կարողա գանը դե բալտա տլնեն։ Զիբիլ են էլի։ Մանախիստ են էլի, հիվանդներ են էլի, որ մի քիչ իրանց չես քրփում, գալեն բզբզում են, մի քիչ քրփես գրգռվեն, ճոգում ես։ Այդ մարդիկ էլ այդպես են գրգռվում кайֆ ստանում։ Ձերի ուզում են кайփաբա տլնեն, ճոգի։ Հա, հետ ախպեր։ Ձերի տիկ Հա Պուտին ջան, ես էլ քո սիրտը տուտեմ ախպերս։ Պուտին ունենք, Օբամա ունենք, Իտոգ ունենք, Աբասնաված Ասլուժիտ։ Ստենդափ եմ նայում։ Թիթիզիկ, ի՞նչ ես խնդրում, թիթիզիկ։ Թիթիզ ունենք։ Աբասն բան անուններ ա գրած էլի Աբասնաբատ Իտոկ Զասլուժիտ ունենք
Օբամա, Պուտին, Նիկոլ չունենք, մեկը Նիկոլ չի գրեմ, գա ասի բարև ձեզ, Նիկոլն Լացտե եմ։ երկան արաստե հորսա Մերսի ժողովուրդ ջան, նվերների մար։ Բա զիբիլները ոտի հետ էթը մեն, ապեր էթ են, ինչ անես։ Բարև, ուշ, երեկո, բարև ձեզ։ Հաճելի էր, Տիկ ջան, ախպերես։ Խպիտո մի հատ էլ էթա, մերնեմ ջանիտ, իմ ոտնել էր հաճելի, խպիտո մի հատ էլ էթա, կարող է մի հատ էլ դու կերես, հետո վերջնական խաղանք։ Քամոտ քանի հոգի են նայում, ախպեր։ Ընկերս, հիմա իմ մոտ 635 Ոխ։ հոգի են։ Իքո Ահա դե։ մոտ քանի հոգի են։ 90 ախպեր։ 90։ Ընկեր, իմ մոտը բաբշե որ բացում եմ, 2000 հոգի մարդ գալիս են։ Պրոստը հոգնում են, հլնում են, մերսի, մերսի նվերների համար։ Ես էլ պրոստը մեր խելքին մարդիկ են, տղա աղջիկները չի տանը, մտե տակից գուլյատ են հլնում այդ 650 հոգին, 42 հոգին։ Էտա Եվրոպա են, Ամերիկա, լիքը լավ տղեկ, լավ ժողովուրդ։ Օ, բալտա տալնում խելոք չի մնում սրբապիղծա, կոխում ենք որպես բոզի չորնի էթմա, որպես բոզի տղու ճամփում ենք։ Մերսի ժողովուրդ ջան, նվերների համար, մերսի ցամերը տանեմ։ Համի որդես մնում բանգետ։ Ամի ախպարաշեն, ախպերես։ Աղբալաշեն, վարձով ես, հայրևի ապրում։ Ահա, մերնեմ արևիտ։ Բալուս, սալա։ Աղբերս։ Այդ ամեն մենքս մի հանգամանքներով մեր տները ծախել են, կորցրել են, հետա վարձով յոլ ենք, եթե միջև առաջ աստված լավ կլնի։ Տիկ ջան, ես քանի վախտը կլնի, էլի։ Հա, 100%։ Դո բաբշե կարելի է հանել ստուցեցալ Եվրոպա, մնացել ենք ստե, ինչ անենք, իրար դավաճանելով։ Մոդերը բանա, ես չգիտեմ ոնց են տալի ախպերս։ Ապեր ամեն մարդու մոդեր մի էլ տուր, եթե չես ճանաչում, ընդե կարողա լավ մարդկանց չորնի մորնի քցեն, չես էլ իմանում ով են։ Համի մենք չենք իմանում քո մոտիտ է տասողը լավ տղայա թե չէ։ Հենա ես էլ լիքը մարդկանց տպել է խառը չորնի են քցում, իրար բան են անում փագում։ Հեն։ Չորդ փողոց եմ մնում ախպերս։ Մերսի ժողովուրդ ջան։ Բա ես ինչ են գրել, Տիկո ձայ, նայի, ումա, շատ, նայում, Աջելի կպի, ախպեր։ Լավ ապե ջան, եսի մենք կայֆաբա տնելու մար ենք խաղում, խոմ չենք մտել ըստե նայեն կումից ինչ շատ փող բռնենք, այդ ցավները տանեմ։ Եսի գուլատ են կլնեմ, էլի չեք տենեմ, ես միշտ էֆիր եմ բացում, խոսում եմ մարդկանց հետ։ Պրոստը որ ուժը արդեն ամբաղ զամբաղ գալում են, տավար տավար խոսում են, ջղայնանում եմ, ասում ինչ բաթել կպնեմ խաղամ երաշտության տակ։ Էտա բդի փագե ինգեր, որ կպել էի դրա համար ասի լավ խաղանք։ Հեսա որ պրծնենք ժողովուրդ հետ, ներ մերկու բար խոսամ, հլնեմ քնեմ, ժամը ուժը 4-ն է լավ ախպեր։ Հա, չէ։ Հա, մեջտես սնեմ 1-1 արի ախպեր, ես արի կպիկ խաղանք, ի՞նչ էլի, արի տակից էֆիրն էլ։ Ուրա պատպիսկա ենք իրար հետ, կարի պատպիսկա տանք դու էլ, որ էֆիր բացած լնես, կգա մոտդ։ Հենա վեկալեցի ախպերս։ Կգանք փռանք, ճանաչենք իրար, ի՞նչ էլի։ Արա ախպեր, արա խեքը տենց բաներ գրեմ, արա մի ջղայնասը մի բան չասա, մի բան բան ի՞նչ եք քակամ անում, ալես ի՞նչ մարդ են։ Հա, դորոստիկում են ախպեր։ Հա, էլի բզբզում են ախպեր, արա տակից նստեք, գրեք, գուլատել եք, համակարեք, բան կընթունենք այդ ամեն ինչը։ Բռնում եք մարդկանց, չեք ճանաչում, արա գրեմ եք քպուր, բալտատե կլնեմ, հասկացանք, արա։ Հորասարակ ռեալ բռնես, ախր չես էլ կարա ռեալ դր բռնես դրանց, այն գիր 1000 դուրս։ Որ բռնես, որ բռնում ես էլ միլիցեքը հետնեն են, միանգամից քեզ են վերցում։ Կամ լավ տղա, նորմալ տղա, սենց բաներ կանի, ոնց կանի։ Բա Արտուր ջան, լսան ուրումն ախբերես։ Է, ախբերա։
Սիվիլներն Դե նա ախպերս, հեսա հեն Դզում, որ իրանց քֆուր ես անում ախպեր։ Դրանցից լավ են իրանք իրանց։ Բա Շոյի դզում է, բա ի՞նչ անեմ, ախպեր, բա, բարև խուրիկյան, ԱՆԿ, ահ, բարև անկաճան, անկամ որ անկան, ահ, բարև ձեզ, Ա, չէ՞։ ախպերս, դե ուրախ է, հաճելի էր, կշտեք, Հաճելի ցավը տանեմ, նմանապես, ախպերս, դա նմանապես։ վայ ցավը տանեմ, դա վայ Այո, ախպերս, համբորձանք։ դու էլ ցավը տանեմ, ջիգյարով։ Արա ժողովուրդ ջան, մարդու չեք ճանաչում, խեք բանման գրեմ էլի բանմաներ, արա խեք հենց հանը, որ ինքը կամ որ ինքը ատե մեր մոտը չի կարթում, գրում եք մեր մոտ, բոզավարիա, բոզություն է դիմի արեք, չի կարելի։